ոչ թե դպրոցներ եք կառուցում, այլ դուք դպրոցներ եք փակում։ Կառուցված դպրոցները փակում եք։ Պետրոս կնիկդ, որ գալիս է տուն, այդ դպրոցի զուգարաններից բացի առհասարակ ասում, օրինակ քեզ ասել է, որ 2026 թվականի ընթացքում Հայաստանում փակվելու է 260 հատ դպրոց։ Հələ ավել։ Այդ գործընթացը արդեն նախորդ տարիներից սկսել է, աստիճանաբար դպրոցները փակելով եթում են։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, տղա ջան։ Դեռ խորհրդային իշխանության տարիներին Հայաստանում այտենց բնակավայր չի ելել, որ դպրոց չունենա։ Այսինքն բոլոր գյուղերում, բոլոր քաղաքներում կան դպրոցներ։ Հիմա Սերժ Սարգսյանի ասածը հետևյալն է. եթե միտեղ դպրոց կա, եւ կարելի է այդ դպրոցը ըստ իր աշակերտների թվի քանակի այդ չափով վերանորոգել, լավ պայմաններ ստեղծել, դպրոցը շարունակի գործել։ Ինչի եք դուք եղած դպրոցի պայմաններում տանում նոր դպրոց կառուցում։ Կարող է նորի մեջ թալան անել ավելի հեշտ է,